ջան չես թափում թափած լինելու։ Բայց հետո կա արևիկի ու կուբանը, դու ավելի տեքստ ես աշխատում, արևիկը արվեստագետ է։ Այս դեպքում ես այնպես խնդիր չեմ ունեցել, չգիտեմ, ինչ որտեղ կա պատկեր, այսինքն ոչ թե պատկերը, այսինքն չգիտեմ, ինչպես Ռազմիշինյանը ռեժիսորից է խոսում, որ պատկերը զոհաբերել է տեքստին, այսինքն այնպես խնդիր չեմ ունեցել, պատկերը ավելի լավը լինի կամ վատը լինի, ավելի փախած լինի տեքստից կամ տեքստ, չգիտեմ, վերարտադրել եմ տեքստը կամ չէ, այսինքն չէ, այնպես խնդիր չի եղել, այսինքն տեքստից չի ասում փախած, իրականությունից։ Ուրիշ բան ասում։ Ուզում ասել դանցած է տապանու տապը։ Այս իրականությունից փախած են, այն մասին այդ փախած եզրը, որ օգտագործվում ահաճապին արվեստը սահմանելու դեպքում։ Այդ իմ կարծիքով։ Պատկերը կարդալու մեզ նույնն է կարծես, որովհետև պատկերը նույն հանգարանի դասն է, ասես պատկերը թարմ չի խաղում, պատկերը թարմ չի Բացիկը խանգարում է, չէ՞, որ ես երկու բառով եթե նույն բանը չեմ ասի, բայց իմը, ասինքն որ դու նայ ջնջում ես, ինչ որ կա, ջնջում ես, ու քո ջնջում, ինչ են ջնջում, ինքը ջնջում է, ասինքն դրա վրա ուրիշ բան ասաց, որը կապչուրի նրա այն չի ստեղծում այնքան, ասինքն այն ինչ որ ջնջում է, ջնջվում լրիվ չի ջնջում, ինքը վրա ավելի վատ, եթե վրա ուրիշ բան ես ասաց, այսինքն այն ինչ որ քան չի երևում, հա ասենց ասեմ, ոչ թե ջնջում է, չի, այդ թանկ չի քո համար, քո համար այդ ոնց որ տես լավ է, որ ջնջում ես, այդ է բանը, այսինքն մարդկան որի համար հակառակն է, եթե դու գոյություն չունեցավ մյութի պատկեր ես ստանում, ոչ գոյություն չունեցավ, բայց դրան կար դու չես կարա նկարել, որովհետև եթե այսօր 400-ը ISO-ն նկարելու լուսազգայնություն ամենաքիչը 4 լուսազգայնություն ունես պլյոնկա, ես իրանից պատկեր եմ ստացել, չէ, բայց ինչ որ դու անտեղ ես, դա ինչու՞ ընտրել ես, ինչի դրանով նկարել, եթե դե ասում եմ այն ինչ որ ջնջվել է 70 տարվա ընթացքում, փորձել եմ, այսինքն դա այդ ժամանակակից է, պատկերը ինչ որ պատկերական ջնջվել է, այսինքն ինքը դե բնական է, չես կարա, բայց այդ ցանկությունը գտնելու հետ վերելու մի բան, որը գորածա այսինքն այդ դես ու այս ժամանակագործիքով այն նաև այն որ մենք չէ կանտրում եմ սկանարի ասինքն չէ ժամանակ ինչ որ համ այդ ժամանակագործիքով անցեցան այն որ մենք այսօր շատ մեծ ջանասիրությամբ ենք ջնջել սովետի ամբողջ թողած պատմությունը ամեն ձևով փորձում ենք դա ջնջել իրոք ես ո՞վ ասում ո՞վ ասում ճակսյոմա ո՞վ ջնջում ինչի բաբերտի չկա օրինակ շուկային շենք կան բոլոր հին երկրներում տարբեր մակարդակներում դա արվում է, հիմա մենք դրան դեմ չենք, որ չենք փորձում դիմադրել դա, պարզապես մեկնաբանում ենք, որ դա տեղի ունենում է, ու ինչ որ ձևով փորձում ենք հասկանալ այդ անցյալը եւ ներկան, թե ոնց է դա անուղակիորեն մեր վրա հիմա ազդում, չնայած որ մենք փորձում ենք ջնջել դա մեջ անցյալը հաջողությամբ ջնջված կա, ուրիշը երբ որ քանդում է, ինքը ջնջում է, ինքը դառնում է քանդում է, դուք ջնջել եք, որտեղ վրա լրիվ ուրիշ բան եք սարքել։ Ինչ եք մենք ջնջում։ Այդ դեպքում եթե վերցնեիր գուցե ուրիշ, ասենք ժապավեն, որ ավելի լավ կհաներ, ոնց դու հատի բարթացած ես։ Չէ, տեխնիկական կարող է բարթացնել, եթե ասենք փախած վիզուալից ստեղծել։ Եթե մաման ինչ որ գանում է ասում։ Չեմ հասկանում փախած ձեր իրավունքը որնա։ Լավ, բայց բարձր ասա որ դես։ Ասած դե դա է որ լավա որ ես ճանաչում եմ քո պատկերներին միանալիս է սա։ Շատ մարդկանց տարբեր հիշեցրածություններ անկարտակ առնասնի։ Ինձ է ուզում ապահովել այն նկարները իրանք ոչ փախստել, ոչ թե ցույցերը, այլ ավելի շատ իրականից անցալի վեր հիշել կամ անցալի հետ ինչ-որ խաղայի, ինչ-որ բաների հարաբերություններ մեջ մտնել, իմ համար դա ավելի շատ մոտենալն է դեպի իրականությանը, որովհետև ես
պատկերներով, ոնց որ ասես, էս էլ չէ, էս, բայց էս էլ չէ, հա, էս, բայց էս էլ չէ, ուտենց անվերջ ինչ-որ դնամ, դրա համար այն դու շատ գրաց, հա, սների նկարները, որ էս էլ չէ, ուտենց դու անընդհատ, ոնց որ անվերջ գործընթացում, ավելի ես մոտենում իրականությանը, այսինքն իմ համար դա բան չի, ընդհակառակ, հա, սանայի ասացի, ոնց որ լրի հակառակվածությունն է, ոչ թե դու ջնջում ես, ոչ թե դու փախում ես, ոչ թե դու փոխում ես վեր հիշել արցալի հետ ես խաղում, իմ համար ավելի շատ դա այդ ասելով սա, ու սա չի սա, սա չէ, ավելի շատ մոտենալ է դեպի իրականությանը, հագյուտում եք ասել. Քո ստեղծած իրականությանը, դա ստեղծած իրականությանը. Վիզուալը ուրիշա ու ես որպես գիրքը նայած մարդ, վիզուալում երևումա ոչ նեղածից մի հատուան աստացած, այդ պահը փոխանցելու համար, այդ տրամանդությունը փոխանցելու համար, թե ոնց արված ինչ պլյոկայով և այլ նման, այդ թողում է դեմ մարդուն որ արել ա, բայց որ այդ տրամանդությունը, այդ պահը, այդ րոպեն դուզգում ես, ընդնում ես այդ տրամանդության մեջ, ես որպես ընթերցող իմ համար շատ կարևոր ա, ընդնել թե տեքստային առումով, թե վիզուալ առումով, ընդնել այդ տրամանդության մեջ, Եթե ես որ կոնեք սուսեմ վրացմա պախը ձարմանում եմ, եթե մենք ժանակա, եթե նոր սկսվենք վիդյոատ անել, մենք ամենք ամենավորակ կամերաներով, 20 անգան նկարած կասետների վրա, ու պախածի խնդիր չկար, տնտեսական հարցեր նաև, էլի, այսինքն, ուղարկի ասկեն այդ հիշողությունը ունես սուսը, որ ինչ վատն էին մեր վիդյոները անորակ էին, բայց պախածի ցանկությունը մենք չենք ունեցի, չէ Այստեղ չի երևում, որ դա անորացնիք, այստեղ լրիվ ուշանք։ Հա, մտացված, չէ, Սուրջան, այսինքն ես չեմ, բան չեմ արել, ինքը ինչ եղել, եղել է, ես ոչ մի միջամտություն չեմ արել, ընդհանրեն եթե մի քիչ կոնտրաստ են տվել, որ լրիվ կորած պատկերը ինչ-որ ձև հանեն։ Օրինակ դա պարոն մասին ես զիբիլով ես բերել տպես անվորակ ապրանքը։ Տպարանում շատ խնդիրներ։ Ու շատ ուրախացանք, որտեղ ամեն ինչ անվորակ ամենում, ասում եմ, եթե անվորակ անվորակը դրել։ Անհատ կանգնացումին ասում եմ, սխալա գնացի տեքստը, մեջ ջնջած բաներ կա։ Անուն դեր փոքրատար է գրել, սխալա գնացի, անընդհատ անհատ են տեսի ստանցել։ Մենակ անունս էլ են փոքրատար գրում, ազգանունս էլ։ Էլի կարաս ասես փախած բան եմ ուզանեմ, բայց չէ, ինչ ուզո, դիտակցված ա։ Բայց ստեղ ուտեղ ու տավեց ուշանք։ Դրա համար փորձեցինք ստեղծել տարբեր ընկալում, գրքում ուստեղ լրի ուրիշ բան ա, իրոք, որտեղ կոնտեքստները տարբեր են։ Բայց մի շտեղ գնացիք, ճիշտ ասած, երկու տարբեր տեքստեր են նաև, էլ եմ լսումները։ Ես լավ լսումը, որտեղ էլ ես կուզեի հասկանալ, քան ասելու բանը հետ կան, բայց քո տեքստի հետ, դուն տեքստի հետ կապված, վերջի հատվածը մի քիչ կարող ենք բանանեմ, կարաս ասես չէ, ինչ մեկնաբանես, բայց այդ սահմանադրության հետ խաղը։ Ես մի ձև եմ մտածում, կուզեի իմանալ քո մտածածը։ Այն ինչ որ գրել է։ Գրքի վերջում գիրքը 5 մասից է բաղկացած, դու 3 եք նշել, բայց իրականում կա նախաբանը, 3 մասերը և վերջաբանը, վերջի տեսցնը։ Վերջի հատվածում ուտարը բացակայում է, ուն հանվածա, սամանադրցնը գալիս, որը որ ժվարա հերցել։ Այդ տեղից ունենք այդ ասացված ինչպա ռուսերից հայկել օրենքի տարը, հա, ինչպա ռուսական տերմինը, որը թարգմանվել է հայերենի ու մտել է հայ լեզվի, հա, բուկվզակոնը, երբ որ ասում ենք օրենքի տարը, ինչ ենք հասկանում, ինչի նկատի ունենք տարը, այսինքն, որ չի գործում, որ օրենք այսկեն բառացիորեն, որ պահպանի,
Ու մենք այսօր ինձ թվում է ամեն օր լսում ենք այդ խնդիրը, սահմանափակումն են ցիտում ու ցիտում ու ցիտում, եւ ես որպես գրող ուղղակի հետաքրքիր էր այդ տեքստը ինքը, որպես սահմանություն ներ տեքստը ինչ որ ձևով, հա, որը ոչ ինչ որ մի տեքստային հակություններ ունի, ու ինձ համար հետաքրքիր նախ ընթերցել այդ տեքստը առաջին հերթին, ես երբեք չէի ընթերցել սահմանադրությունը, եւ ուղղակի ալարում էի ընթերցել այդ սահմանադրությունը, որոշեցի մտցնելով դա գրքում ընթերցել, ժամանակին վերարկել էի կոմենտներ. Գուցե չկարդալով, չկարդալով, չէ, փոքր է, փոքր է ժամանակը. 95 թվականի սահմանադրությունն ասա առաջին, ոչ թե 2005-ին, վերապոխված չէ։ Ուղղակի ուզում էի նախ եւ առաջ ընթերցել եւ ուզում էի ընթերցել այնպես, որ ես զգայի այդ սահմանադրությունը, հասկանա այդ սահմանադրությունը, երբ որ ես կարդում եի իրան իր նորմալ ձևով, ես իրան չէի ընկալում, ուղղակի չէի ընկալում, ինքն իմ համար ոչ մի իմաստ չունեցող տեքստ էր, եւ որպեսզի ես իմաստ դնեմ իր մեջ, որպեսզի ինչ որ ձեւով ինքը ինձ համար հասկանալի լինի, որպես թերի տեքստ, ես պետքա հանեի ինչ որ մի բան իր մեջից, որտեղ ինքը իմ այդ ձեւով է գործում, ինքը թերի ձեւով է գործում։ Եվ որպեսզի ֆիզիկապես զգաս այդ բանը, որ ինչ որ մի ձեռ պակասում, ոտք պակասում, ճիշտ պակասում այդ տեքստից, ինչ որ մի բան պակասում, ինքը չի գործում։ Ինքը քանի ուղի ես համել։ Ճիշտ չեմ հաշվել, բայց հեռասպանությունը հաստատ, որովհետև ամեն անգամ այդ ուերի հետևից ներս սկզբում իհարկե word-ով հանեցինք այդ ուերը, հետո երբ որ մտավ ին դիզայնի մեջ, հաթաթակա անել, շատ դժվար է, ամեն անգամ ջնջելուց նորից ես ընթերցում եմ տեքստը, ու այդ դա ինձ համար իրականի, բայց ոչ ուերի համար է, սա հանած ուերը անցնում է, որտեվ ուն համարա թե բոլոր բարերում կա։ Ֆունկցիոնի հետ։ Ամեն անգամ չի կարդացի։ Անաներ չէ լա։ Ուրեմն կարդացում է։ Իրոք պարալիզում է, ամբողջ օրը պարալիզում է։ Ամբողջ օրը։ Այ եթե հանեի ավելի հա։ Չէ, չէ։ Չէ, չէ։ Այդ օդեր մի հարց կա, որ ասում եմ վեբը ուի պատմությունը, չէ՞։ Կամարան։ Էս առաջ է շել։ Ինչ որ մի տեղի դուրս է գալիս։ Հա, ես որ կարդացի, թված Սերժ Սարգսյանն է խոսում։ Այո, այո։ Սերժ Սարգսյանն է խոսում։ Գնում ենք։ Ես Եվի փոխարեն շատ հաճախ եմ մտածում շատ շատ։ Իմ համար դա Ստամի, բանը, վերջի առաջ քաշեց, որ դա Սերժ Սարգսյանի սահմանը, որտեղ Ղարաբաղցի գտնեն։ Լինի դիա։ Դիա ակցենտը ա գծված։ Կարելի է եւ այդպես ընթերցել։ Գուցե ինչ որ ձևով, բայց հարցն է թե ինչի հենց ու տար, ինչ ես ուն հանել, ուն իրոք շատ կարևոր էր ինձ համար, ուն շատ եմ օգտագործում իմ լեզվում, իմ լեքսիկոնում, ուն ավելի շատ է, քան Եվը, ինչ որ մի բան հանվում է, սահմանադրությունից ուն հանվում է, եւ մի ուրիշտեղ ասում են, որ սա ու տարի համարոտ պատմություն է, ինչ որ մի բանը, որը պակասում է սահմանադրությունից, սա ես գիրքը դա է փորձում ինչ որ ձևով վերստեղծել, այն ինչ որ չկա, այն ինչ որ չի պահպանվում, այն ինչ որ անդադ խախտվում է, ես գիրքը փորձում է դա դրան տեղ տալ, դրա պատմությունը, շախկապը, դա պատմությունը գրել, շախկապը, շախկապը։ Եվ այդպես։ Իսկ լեզուն գտնելու ծառումով հենց տեքստը բնագին շատ ձևի առումով շատ էր, ոնց էի մտածում, դժվար էր քո համար։ Ձեր լեզվական, որ ասեցիր, նկարագրելը, հետո մեկնաբանելը, որտեղ դեռ քենիով աճա, Ռեյմոն քենիով է սկսվում, ու նաև Ժորժ Պերեկի մոտ կա ինչ-որ մի վեպ ունի, որ տարը հանած է, դե հիմնականում այդ ուլիպոցիներն են, այսինքն ուլիպոյի հեղինակներն են Ֆրանսիայի, ովքեր որ հիմնականում մոտեցել են գրականությանը, տեքստին, մեկ այլ գիտական
աղբյուրանից, դաշտից, մաթեմատիկայի, երկրաչափության եւ այլն։ Եվ հիմնականում ավելի շատ ուշադրություն դարձել ֆորմային, թե ոչ ֆունկցիոնալ, ֆորման ինքը իմ աստաբուժումն է տեքստը, թե ոնց ավելի կարևոր է ֆորման, կրկնողությունները, կրկնությունները, ռիթմը արցակի մեջ, ոչ բանաստեղծության, այլ հենց արցակի ռիթմ։ Եվ այդ գաղափարով ինչ որ ձևով փորձել եմ նաև ստրուկտուրա ապրել գիրք, այսինքն ինքը շատ հստակ ստրուկտուրա ունի, և այդ բոլոր մասերը անդրադառնում են, առաջի հատվածը շատ ավելի նկարագրող է, շատ ավելի հոսուն է, եթե ընթերցես ինքը շատ ինչ-որ ձևով պարզ դասագրքի ինչ-որ ոնցոր հատվածներ լինեն։ Երկրորդ մասը նախաբանները ուծումը, նախաբանն է առաջի մասը, երկրորդը ինքը արդեն ավելի շատ է պառակտվում, ավելի շատ է հերմետիկ դառնում, սկսում է ոնց որ ինքը իր հետ խաղալ, հա, կրկնել ու ստեղծել մեկ այլ ռիթմ։ Երրորդ մասը խնդացող կանայքը, այնտեղ ավելի ենթագիտակցային կամ գիտակցային, այստեղ ավելի շատ այդ Ստայնյան խաղն եմ անում, որտեղ Ստայնն ասում է, որ դու մտածում ես, երբեք չես մտածում ստորակետներով, վերջակետներով և գրամատիկայով, դու չես մտածում, շատ կոմոտ բան ավելի ոչ կառուցված ձևով է լեզուն, ինչ-որ լեզու էլ չի, ուծե ուրիշ ձևերով ես, պատկերներով և այլն, հա։ Այդ վերջին հատվածը ամբողջովին այդ մտածողության մեջ ես, վերջում էլ արդեն դրիվ քանդվում է, ինչ-որ ձևով, այդ սահմանադրությունը, որ սահմանում է ամեն ինչ, ինքը քանդվում է, չի գործում, ամբողջովին պարալիզվում է։ Գիրքը շատ բաների մասին է, չեն կարող ասել ինչի մասն է, իրոք ինչու ինչի մասն չի։ Իսկ անդրն է գտնում մյուս գրքի հետ իր կապերը տեսնում։ Իրար ինչ-որ ձևով բան են անում, ինքը ինչ-որ ձևով հետ է նայում, գուցե երևի թե Վարամ այդ ընթերցողի պահն է, որ նորից հայտնվում է, երևի թե դա է կապը, հա, որ շարունակում է մյուս ձևով, բայց ուրիշ տեղ է գնում սա, շատ շատ ավելի ուրիշ տեղ։ Լեզվական բան է, բայց այսինքն դու կատարելագործում ես էլի այն մի լեզու անվերնատրի, չէ՞։ Այսինքն ես չի, որ առաջի գիրքը գրել ես են ամենակլասիկ, այսինքն ուշացրություն ես արել կամ կենսադրում ես արել կամ գրավչություն ես արել, դու հենց սկզբից քանդել ես, հիմա ավելի ֆորմալիզացնում ես այն քանդածելի, չէ, և ազատվում ես նաև ինչը վերջ ես կերպարների, վերջի պահող բանը քեզ կանոնիկին ես, էլի։